Մենք այդ հարցումներին շատ լավ ծանոթ ենք եղել, այդ հարցումների հրապարակումից դեռևս 20 օր առաջ։ Այդ հարցումները հասանելի են եղել նաև այլ քաղաքական ուժերին, եթե խոսքը վերաբերվում է IRI-ի կողմից իրականացված հարցումներին։ Հետաքրքիր չակերտավոր զուգադիպությամբ այդ հարցումների հրապարակումը հետաձգվեց մի 20 օր, հետո հրապարակվեց պատվիրված համերգի մոտիվներով այն հարցումները, որոնք որ հասանելի են։ Ես հիմա ուզում եմ պարզապես զուտ տրամաբանության շրջանակներում հարց ուղղել։ Եթե ամեն ինչ այդքան հիանալի է իշխանությունների ռեյտինգի, հանրային տրամադրությունների առումով, ինչի համար է այս ցայտնոտը, ինչի համար է այս անհասկանալի հյուրախաղերը, ամենօրյա ռեժիմով 3, 4, 5, 6 վիդեո ուղերձների հրապարակումը, հա, վարչապետի մակարդակով, որոնք ձոնված են այս կամ այն քաղաքական ուժերին։ Մենք շատ լավ տիրապետում ենք եւ հանրային տրամադրություններին, եւ սոցիոլոգիական հարցումների արդյունքներին, եւ վատ լուր ունեմ իշխանությունների համար, այդ արդյունքների համաձայն իրավիճակը միանգամայն այլ է։